Արմ դելին դարձավ 1 տարեկան։ Եթե չեմ սխալվում, այդ 1 տարվա մեջ 3-րդ թե 4-րդ հյուրընկալն եմ, 4-րդ անգամ եմ հյուրընկալվում։ Շատ գեղեցիկ հաղորդաշարը պատրաստվել, հաղորդում եմ պատրաստում, խելացի, անբասիր, անշահախնդիր, լրագրողական որակը շատ կարևոր է, մաքուր խոսքը, այսօր որ ժողովուրդը ծարավ է այդ խոսքին ամբողջական, առանց կրճատումների, հասցվում է տեղ և նպատակին, այսինքն ժողովրդի դատին։ Ես կցանկանայի, որ պահեր այս պաթոսը, որտև այս 30 տարիների ընթացքում շատ մի տեսակ լրագրողական արվեստն էլ, մշակույթն էլ է աղճատվել, մեծ սիրով եմ գալիս տաղավար, հատկապես Արթուր Կիրակոսյանի հյուրընկալությունը շատ հաճելի է։ Մաղթում եմ, որ տասնամյակներ ճանապարհ անցնի և նույն որակը չաղճատվի, որտև մաքուր խոսքը դա ոսկի է։ Շնորհակալ եմ։